Vivaro Poker։ Այն, ինչ իսկապես ձգում է, հիմա և միշտ։ Բարի երեկո։ Այսօր թիվ 1-ի տաղավարում իմ հյուրն է դերասանուհի Երենա Բարիսենկոն։ Ողջույն Երենա։ Ողջույն։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիր հրավերս։ Ես էլ եմ շնորհակալ, որ հրավիրեցիր։ Շատ լավ։ Սկսենք իմ ավանդական հարցից։ Ինչով տարբերվեցին քո երեկվա եւ այսօրվա առավոտները։ Գիտես, արդեն 5 տարի է իմ առավոտները չեն տարբերվում, որովհետև ես արթնանում եմ շատ շուտ եւ տանում եմ շանը զբոսանքի։ Այնպես որ նրանք չեն տարբերվում միմյանցից, միայն նրանով, թե որ փողոցային շանը այդ օրը մենք Ուլֆի հետ առավոտյան կհանդիպենք։ Օրինակ, դե քանի որ ես զբոսնում եմ օպերայի եւ Կարապելիջի մոտ, հիմա այտենց մեծ խնդիր է քաղաքում փողոցային շները շատացել են։ Իհարկե մի կողմից շատ մեղք են եւ ես չգիտեմ ինչքանով դա ինձ թվում է դու տեղյակ ես, ես միշտ պաշտպանում եմ, փորձում եմ օգնել շներին, կենդանիներին, բայց նրանք նաեւ շատ հաճախ առավոտյան հատկապես հարձակվում են եւ դա այսպես ինձ թվում է լուրջ խնդիր է, որը այսօր ես արդեն հասկացել եմ, որ այդ խնդիրը լուծում չունի, որտեվ ստերջացնելով այդ շներին խնդիրը չի լուծվում, նրանք միևնույն է փողոցում են եւ երբ բոլորը միասին են առավոտյան, այսպես ոհմակով շրջում են քաղաքով, դա նաև վտանգավոր է։ Իհարկե, երբ նրանք հարձակվում են եւ մարդիկ փորձում են խփել եւ վնաս տալ, ես այդ շներին եմ պաշտպանում, բայց ես հասկանում եմ, որ դա լուրջ խնդիր է, որովհետև վտանգավոր է, վախենալու է, օրինակ անկապելի շներից պատմեմ հրաշալի, ուրեմն 2 օր առաջ Կարապելիջի այդ տարածքում շատ էին շները, ես այնտեղ շանս բաց եմ թողնում, որ ինքը կարողանա վազվզել, ես առավոտյան շուտ եմ դուրս գալիս, որպեսզի չհանդիպեմ մարդկանց, որտեղ շատ ավելի վտանգավոր են մարդիկ, շատ ավելի չարն են եւ շատ ավելի վատն են, հատկապես երբ տեսնում են արձակած շուն։ Պարտադիր պետք է ինչ-որ ես հենց այդ փողոցային լեզվով էլ կասեմ, հա ես այդ շան լափը առավոտյան պետք է պարտադիր ուտեմ ինչ-որ մի մեկի կողմից, ընդ որում տենց հիմնականում տենց վատ բառեր են ասում, տարեց մարդիկ, տենց չեմ ուզում ասեմ, Անպայման մտածում են, որ պիտի շունը հարձակվի։ Շունս պիտի կապած լինի, բայց ես ասում ես շուտ ժամը 6-ին 5-ին դուրս եմ գալիս հենց այն պատճառով, որ կարողանամ բաց թողնեմ, ընդ որում այնքան վատն են եւ չար են, որ երբ տեսնում են, որ շունը արձակած է, եթե դու վախենում ես, դու կարող ես շրջանցել այդ մասը, բայց ինքը գալիս է հենց ուղիղ իմ շան վրա եւ պարտադիր այդ նեգատիվը թափում է իմ գլխին, ես էլ շատ այսպես պատրաստական կռվում եմ, որովհետև իրական դա իմ վրա չի ազդում, ես այսպես ներքուստ պատ եմ շարել եւ լավ կռվում եմ իմ մասին, եթե այդպես ինչ-որ մարդկանց հարցնես, լեգենդներ կպատմեն, թե որքան վատ եւ չարն է այդ դերասանուհին, բայց ես հետո շրջվում եմ եւ ժպտում եմ, որովհետև ինձ համար դա խաղ է դարձել իրանց այդ մարդկանց այդ տեսակի դեմ, ոչ թե պայքարելու, այլ շփման միջոց է, որտեղ երբ նրանց ժպտում ես, ասում ես վայ կներեք ներողություն, դա երբևէ շնորհակալությամբ չի ընդունվում, իսկ քանի որ ես վստահ եմ, որ իմ շունը մարդ չի վնասում եւ չի կծում, ես հանգիստ բաց եմ թողնում, բայց էլ եմ ասում, ես դուրս եմ գալիս վաղ առավոտյան հենց այդ նպատակով, որ ինքը կարողանա վազվզել։ Ինչ է ուզում պատմել, մենք այդ տարածքից դուրս եկանք, որովհետեւ այնտեղ ինչ-որ օտար, ինչ-որ մարդիկ կային խմած, հարբած եւ այլն, փորձեցինք քայլել դեպի ներքև, հա, պրոսպեկտով եւ այնտեղ ուրիշ ոհմակներ էին, շներ, որոնք որ շանս չէին ճանաչում եւ դա իսկապես շատ վտանգավոր էր։ Ճիշտ է։ Ելենա, ես կարծում եմ, որ խառնվածքից զուրկ մարդը անկարող է ինքնամոռաց տարվել արվեստով եւ տրվել նրան։ Խառնվածքդ քեզ խանգարում, թե օգնում է մասնագիտական հարցերում։ Քանի որ ես եւ սև եմ եւ սպիտակ եմ, եւ էմոցիոնալ եմ եւ հանգիստ եմ, ես այսպես շատ ծայրահեղ եմ, ինձ թվում է եւ օգնում եւ խանգարում է նայած ժամանակ, նայած դրամատրություն, նայած դրամադրվածություն,
օրվա մեջ է խնդիրը առավոտ։ Չէ, ես չգիտեմ ինչումն է խնդիրը, չեմ կարող ասել։ Թե որքանով դու այդ բանը կկարողանաս քեզ կառավարել կամ կուզես քեզ կառավարել, որովհետև ես շատ ժամանակ ինչ որ սխալներ իմ կյանքում երբ թույլ եմ տվել, ես այդպես մտածված դա որոշել եմ եւ արել եմ իմանալով որ սխալ է, որովհետև միշտ չէ որ այսպես այդ կոնֆլիկտի գնալ, հա, հաճելի է, հատկապես մասնագիտության մեջ, աշխատանքի մեջ։ Այո։ Բայց այսինքն հիմնական օրը գիտի ոնց կստացվի, ես փորձում եմ ինձ կառավարել, որպեսզի խառնվածքս իրականում շատ էմոցիոնալ, չնայած եմ ասում, ես ինչքան էմոցիոնալ եւ բուրըն եմ, շատ ու շատ մարդկանց համար ես այսպես հանդարտ, հանգիստ եւ խաղաղ եմ, ինչը որ չեն կարող ասել իմ մասին, ինտերնետ իմ բարեկամները, քույրս, մայրս, նրանք ասեն, որ ես այսպես կռվարար, այսպես շատ բուրըն, շիզոֆրենիկ, բայց ես ամեն ինչ եմ, այսպես ասենք։ Այն ինչ որ պահանջում է իմ մասնագիտությունը։ Այո, ես էի ուզում ասել, այո։ Վերջերս անկրկնելի Ֆայինա Ռանևսկայից հետաքրքիր բան կարդացի, ասում է. Գիտեք թե ինչ է նշանակում նկարահանվել ֆիլմում։ Պատկերացրեք, դուք լոգարանում եք, լոգանք եք ընդունում եւ այդ պահին էքսկուրսիա են բերում լոգարան։ Ելենա, դու ինչ ես զգում, երբ տեսախցիկի առջև ես։ Քանի որ ես ինձ արդեն սովորել եմ կառավարել, ես անջատում եմ ինձ եւ ես ինքս իմ կերպարի հետ եմ, իմ անելիքի հետ եմ։ Ես հիշում եմ փոքր ժամանակ թատրոնում շատ շատերն էին ինձանից զզվում, օրինակ Սերգեյ Դանիելյանը, որովհետեւ ես այսպես լկստված երեխա էի եւ եթե դահլիճում որևէ մեկը կար, նույնիսկ դերասաններից, որը զբաղված է այդ ներկայացման մեջ, բայց այդ տեսարանում չկա, ինքը պարտադիր պետք է դուրս գար դահլիճից, այդքան ինձ այդ ամենը խանգարում էր, բայց երբ մենք մեր թատրոնից, Պատուհան թատրոնից տարածքը ազատեցինք, դուրս եկանք եւ հայտնվեցինք սկզբում Մնջախաղի այն ժամանակ Գեղարվեստաթատերական ինստիտուտի տարածքում, հետո Փոսի թատրոնում, որտեղ էին Հրաչ Ռուբենիչյան Ղազարյան, Հրաչ Ռուբենիչը ինձ սովորեցրեց, իր տեսակը սովորեցրեց ինձ լինել պրոֆեսիոնալ, որովհետև ինքը իր տեսակով շատ է պրոֆեսիոնալ, այսպես ինձ համար մարդ էր, որի կողքին ես չէի կարող ինձ թույլ տալ լինել ավելի թույլ կամ ավելի այսպես խոցելի, երբ դա քո թատրոնի ժողովուրդն է եւ մանկուց քեզ գիտեն, դա արդեն այսպես սովորական էր, բայց կողքից ինչ որ օտար մարդու համար ես չէի կարող ինձ թույլ տալ նման ոչ պրոֆեսիոնալիզմ եւ ես շատ արագ հասկացա, որ ես հենց հիմա, հենց այս պահին կարող եմ դա անել եւ ես միշտ եմ ասում, որ չկա нету слова не могу, есть слово не хочу, այսինքն չկա այնպիսի բան, որ մարդ չի կարող անել, ինքը պարզապես չի ուզում։ Եթե դու որոշում ես ինչ որ բան անել, դու դա անում ես։ Ես կարծում եմ, որ մեծագույն սխալը, որը մարդը գործում է, դա անընդհատ ապրել վախով, որ դու կսխալվես։ Սխալվելուց վախենում ես։ Ես ընդհանրապես չեմ վախենում ոչ մի բանից։ Գուցե դա ելի եմ ասում ամպագորգորը հնչում, Բացարձակ։ բայց ես չունեմ վախեր, որովհետև երբ կորցնում ես ինչ-որ թանկ մարդկանց, ինչ-որ շատ կարևոր բաներ կյանքում, այդ ժամանակ ես չէ, սխալներից կամ ինչ-որ կորուստներից, ցավի ժամանակ ես ինչ-որ բան սովորում ես կյանքում, եւ ես հասկացել եմ, որ ես չունեմ վախեր։ Իհարկե ես այս մասին մի քանի անգամ ասել եմ, որ իհարկե կան բաներ, որ դու չես ուզում, չէ, շատ հարազատ մարդկանց կորուստը ֆիզիկապես, բայց նույնիսկ այդ պարագայում ես վախեր չունեմ, ես ազատվել եմ վախերից։ Ես համարում եմ, որ վախեր կորոնավիրուսի հանդեպ վախը դա է ստվյալ վերջի ես մեր արդիական թեմայից, ես չունեմ վախեր։ Կան բաներ, որոնք ես չեմ ուզում, որ այդպես լինի, բայց դա վախ չէ։ Եվ հիմնականում ինչից վախենում ես, պարտադիր գալիս է գլխի, դրա համար հասկացել եմ, որ ուղղակի պետք է ազատվել վախերից։ Կարծում եմ դա հրաշալի է, երբ դու իսկապես ոչինչից չես վախենում։ Հազվադեպ, բայց հրաշալի զգացողություն է։ Ելի եմ ասում, չեմ ուզում այսպես մեծ խոսել, բայց իսկապես չունեմ վախեր։ Լավ, սխալներից խոսեցինք, այսպիսի մի բան ասեմ։ Ասում են, որ յուրաքանչյուր կնոջ սխալի մեջ տղամարդու մեղք կա։
Կա այդպիսի ճշմարտություն։ Ինձ թվում է ամենասխալ բանն է ինչ որ մեկին մեղադրել։ Ենթադրենք դու հայտնվել ես այնպիսի իրավիճակում, երբ տղամարդը սխալ է գործում եւ իր պահվածքով կամ, չգիտեմ, ինչ որ քայլերով քեզ դրդում է սխալների, բայց չէ որ դա արդեն դա այսինքն մեղադրել նրանում, որ իր սխալների պատճառով դու սխալվեցիր, ինձ թվում է չէ, ինչ էլ որ մեզ հետ ինչ էլ որ կատարվում է, դա մեր մեղքն է, բայց ոչ թե մենք մեղավոր ենք, ես եմ մեղավոր, այլ ոչ մեկ էլ մեղավոր չի։ Ենթադրենք սխալվեցի հետո ես չեմ ուզում ոչ մեկին մեղադրել։ Ես գիտեմ, որ իմ որոշումն է եղել։ Ես եմ սխալվել, չէ՞, ինքը վատ պահեց, ենթադրենք իրան, բայց ես կարող եի այդպես չվարվել, իսկ եթե վարվել եմ սխալ, օքեյ։ Դա էլի նույն այդ վախերի պահն է, երբ ազատագրվում ես վախերից, նաև ինձ թվում է հարաբերությունների մեջ էլ չես վախենում սխալվել։ Սխալվեցիր ու ինչ։ Իհարկե, օրինակ կան այնպիսի դեպքեր կյանքում, հենց վերջերս ինչ որ իրավիճակներ են իմ կյանքում կատարվում, որ անցյալից այսպես լուծում չստացած իրավիճակները վերադառնում են եւ լուծում են ստանում, եւ ես հուսով եմ, որ ելի շատ կարեւոր բաներ, որոնք իմ կյանքում կատարվել են, պետք է գան եւ լուծում ստանան, որովհետեւ ինչ որտեղ նրանք ինձ ներքուստ խանգարում են եւ մի այսպես ասենք սիտուացիա իդ վերադարձավ պատահական ես տեսա մի մարդու ում հետ այսինքն իր հետ չէ, ընտանիքի հետ կապված ինչ-որ խնդիրներ կար եւ այսպես կանգնեցի եւ ինչ մտածում էի ասացի, բայց ինքը այսպես շատ հստակ գիտեր, որ դա քո մեղքն է։ Երբ դու ապուշ ինչ-որ պատմություն, տենց Facebook-յան ինչ-որ հիմար պատմություն, ասում եմ դու սենց բան ես ասել, ու բանից պարզվում է, որ այն ինչ որ ինքը հիմնվել է նրա վրա, որ ես դա ասել եմ, պարզվում է բացարձակ ուրիշ ու ինքը տենց 6 տարի հեռախոսի մեջ բոլոր հեռախոսները փոխում է, բայց այդ սկրինշոթերը պահում է, հետո պարզվում է, որ ես այն ինչ որ ինքը ասում է կապ չունի իմ ասածի հետ, ես բացարձակ ուրիշ բան եմ ասել, բայց միևնույն է ինքը նորից ասեց, որ ես եմ մեղավոր։ Ու այդ տեսակ մարդուն ասում ես, օքեյ, ես մեղավոր եմ, ներիր ինձ, խնդրում եմ։ Բայց ինքը նույնիսկ ներել չի կարողանում։ Դու կարողանում ես դա ասել, որտեվ հասկանում ես, որ միակ ելքը դա է, ասել ու անցնել առաջ։ Այսինքն դու չես կարող իրեն փոխել։ Ինքը միևնույն է մտածում է, որ ճիշտը մեկն է եւ ինքը ճիշտ է։ Այդ տեսակ մարդուն ասում ես, գիտես, ես սխալվել եմ, կներես ինձ։ Ու էլի դու չես ներվում, ու էլի ինքը այդ աստվածային, ասպես ասենք, պատժելու իրավունքը վերցնում է իր վրա եւ որոշում է պատժել մի շարք մարդկանց մի խոսքով։ Տենց այդ մասին ընդհանրապես անհեթեթ էր որ խոսեցի, բայց ոնց որ ինքը այդ ամեն ինչը չէ։ Ես կարծում եմ, որ եթե անգամ սխալվում ես ու ընդունում ես սխալդ, դա ուժեղության նշան է։ Ասել, որ այո, ես սխալվել եմ։ Ամենա ինձ թվում է եւ ներողություն խնդրելը եւ դու էլ երբ որ ինչ որ սիտուացիաներ են կյանքում կատարվում եւ ենթադրենք մարդիկ հեռանում են միմյանցից, դու կարող ես նորից գնալ նույն ճանապարհով այդ մարդու հետ, երբ երկկողմանի գիտակցում են, պարտադիր չէ նույնիսկ ասել ներողություն, գիտակցումը, թե ինչ կատարվեց, գիտակցել, որ սա էր խնդիրը։ Իսկ շատ ժամանակ նույնիսկ մարդիկ հետո նորից նույն ճանապարհով են գնում, բայց այդպես էլ չեն գիտակցում իրականությունը։ Ինձ թվում է շատ ավելի կարևոր է, երբ մարդ գիտակցում է, դու դա զգում ես, քան խոսքերը, որոնք որ ընդհանրապես կարևոր չեն։ Ելենա, տղամարդը ներում ու մոռանում է, կինը միայն ներում է, չի մոռանում երբեք։ Ինչ ես կարծում, ինչու է այդպես, որ կինը չունի այդ մոռացության տալու կոճակը։ Որովհետև կա, չէ, այդպիսի բան։ Անջան, գիտես, ես վաղուց արդեն հասկացել եմ, որ շատ սուբյեկտիվ է ամեն ինչ եւ ամեն մարդու մոտ այսպես չնայած իհարկե կանանց մոտ շատ բաներ կա, որ նման է, չեմ կարող ասել ինչու է այդպես կանանց մոտ։ Երևի թե ես էլ եմ ասում, չկա, չեմ, այսինքն չի ուզում մոռանալ։
ուղղակի չի ուզում, ինքը ուզում է այն լավ հուշերը թողնել կամ վատ հուշերը թողնել, նայած ինչ տեսակի մարդը եւ դրանցով ապրել, այսինքն գուցե սնվում է դրանով, գուցե դա իրեն ուժ է տալիս, մեկին ուժ են տալիս այսպես ջերմ հիշողությունները հուշերը, մյուսին այսպես վատ հուշերը ստիմուլ է, որ կամ առաջ գնա կամ չարանա, այսինքն նայած ինչ տեսակի մարդ է։ Ինձ համար մի փոքր փոխվել է ամեն ինչ, ես բազմիցս արդեն վերջին բոլոր հարցազրույցներում դա ասում եմ, ես հասկացել եմ, որ այդ ներել, չներել, ես չեմ ուզում այդ աստվածային իրավունքը վերցնել իմ վրա եւ որոշեմ ես ներում եմ, թե չեմ ներում։ Դա իմ խնդիրը չէ, ես ուզում եմ բաց թողնել ու գնամ առաջ։ Դա է ինձ համար հիմա կարևորը եւ հասկացել եմ, որ քանի դեռ ես որոշում եմ, որ ես ներում եմ, ես չգիտես ինչու այդ ողջ խնդիրը ներելով, հա, այսպես ասենք, վերցնում եմ իմ վրա, ինքը ներվում է, իսկ ես այդ խնդրով այսպես ասենք ապրում եմ։ Չէ, ես ուզում եմ բաց թողնել, դա իր եւ մեկի համար Աստված, մյուսի համար Աստվածներ, այն մյուսի համար ուրիշ ուժեր, դա ոնց որ ամեն մարդու վերևների հետ այսպես հարաբերությունն է։ Ես չեմ ուզում մխրճվել այդ ամեն ինչի մեջ եւ ին վրա վերցնել այդ պարտականությունը, չէ, դրանից ոչ մի լավ բան դուրս չի գալիս։ Ես ուզում եմ բաց թողնեմ ու վերջ։ Ազատագրվում ես ու գնում ես առաջ։ Շատ լավ։ Ամեն մեկի կյանքում պիտի մի փոքր անձրևային եղանակ լինի, որպեսզի հետո արև ավելի լավ փայլի։ Ինձ հետաքրքիր է ինչպես ես հաղթահարում անձրևային եղանակները։ Ունես միջոց։ Ես այսպես ասեմ, երևի մամայից է գուցե դա անցել։ Ես երջանիկ տեսակ եմ որպես մարդ։ Եվ ել եմ ասում շատ բազմիցս ասել եմ, որ նույնիսկ դժբախտության մեջ, դժբախտության ոչ թե դժվարությունների, այլ չգիտեմ, այն ինչ որ կարելի է դժբախտություն համարել նույնիսկ, ես այդ լույսը տեսնում եմ։ Իհարկե լինում են պահեր, երբ դու չես ուզում ոչ մի բան, ոչ մի լույս, ոչ ասում ես, «Всё, վատա, վերջ»։ Բայց միևնույն է դա այսպես խոսքեր են ընդհանրապես։ Ես միշտ այդ պայծառությունը եւ լույսը, քանի որ գիտեմ, որ կա, ես ուղղակի այդ բանին երևի թե կամ թուլությունն է, որ կարող եմ չեմ լաց լինել կամ ասել որ չէ վատ, հոգնել եմ, բայց ես վստահ եմ, որ դա տեսակից է մարդու, որ այդ լույսը կա ու ինքը միշտ կա։ Ոնց որ այս լույսն է։ Ինքը միշտ կա, ինքը չի մարում։ Լենա, այսպիսի մի հարց։ Ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր առօրյայում շատ են օգտագործում վաղը բառը, շատ հաճախ դժբախտ են եւ անհաջողակ, որովհետեւ մեզնից շատերը չեն ապրում այսօրվա օրով։ Մեզնից շատերը մտածում են, որ դեռ կհասցնեն ապրել վաղը, կապրեն ավելի ուշ։ Երեք, այսօր, թե վաղը։ Այսօր։ Չկա վաղը, կա այսօր։ Եթե դու ասում ես վաղը լավ կլինի, այսօր վատ է, վաղը երբևէ լավ չի լինի։ Երբևէ։ Այսօր պիտի լավ լինի, հենց հիմա։ Թեկուզ այդտենց ուղակի ժպտալով։ Դու այսօր ասում ես այն ամենը, ինչը ես այն ինչ ինձ համար ճշմարիտ է։ Էլի ռուսերեն ասեմ, «Нету завтра, есть сегодня», այսօր։ Բայց այսօրով դու կառուցում ես նաև քո վաղը, թե չես մտածում դրա մասին։ Ես կարծում եմ, որ այդ ժպիտի մեջ, որը որ պոզիտիվն է, վաղվա օրը այդ պոզիտիվով կառուցվում է, որովհետև չգիտեմ, ես հասկանում եմ, որ շատ բան կուզեի այլ կերպ լիներ, որ այն ինչ որ ես մտածում եմ այսօր վաղվա հետ կապված կամ այն ամենի մասին, ինչը ինձ այսօր հուզում է իմ ընդհանրեն առօրյայում, ես չունեմ, բայց միևնույն է ես փորձում եմ ժպտամ, որովհետև եթե ես չժպտամ այսօր, դրանով ոչինչ չի փոխվի։ Ես ուղղակի այսօրվա օրս ինքը կմտնի այսօրվա օրը։ Ես չեմ ուզում այդպես լինի։ Ես ուզում եմ դրական ապրել եւ ժպտալով ապրել, նույնիսկ եթե բարդ է ու դժվար։ Նույնիսկ եթե պահեր են լինում, որ չես հավատում։ Ուզում եմ, ու աշխատում եմ այդպես անել։ Ազատությունը ամենաթողություն չէ։ Քո ազատության սահմանները։
Եվ ինչ ես հասկանում ազատություն ասելը։ Դա այն հարցն է, որի մասին ես էլ չեմ սիրում որ խոսում եմ, մարդը որ ասում է ես ազատ եմ, նա ազատ չէ բնականաբար, կամ ինչ ես հասկանում ազատ լինելով, որ ինչ չեմ փողոցում, եթե ուզում ես ծխել, ծխես, կամ ազատությունը դա ներքին ինչ որ զգացողություն է, որը ամենաթողության հետ ընդհանրապես կապ չունի։ Դա այն թևերն է, որ դու կամ ունես կամ չունես եւ ամեն բան թույլ տալով, ինքդ քեզ ինչ որ բաներ թույլ տալով, որոնք որ չգիտեմ գեղեն կամ այսպես ինչ որ մեկի համար ինչ որ մեկի չէ չեմ ուզում ինչ որ ռամկաների մեջ ես հարցը դնել բայց դա ինչ որ երբ ճախլելու նման ինչ որ բան է ազատությունը որը ինձ թվում է ոչ մի այսպես հողեղեն բանի հետ կապ չունի ու դա այդ ներքին կուլտուրան, բարոյականությունը եւ այլն այդ ամեն ինչ այդ ազատության մեջ կա, այդ շնչելու մեջ կա որը քեզ հետ ծնվում է եւ քեզ հետ էլ գնում է։ Էլի դա մարդկային տեսակ է ինձ թվում է, այն մարդը ով վախենում է, նա չի կարող ազատ լինել։ Ճիշտ ես։ Ելենա, ունես դեռևս չնվաճած բարձունք։ Իհարկե։ Ես ընդհանրապես չեմ համարում, որ ինչ որ բարձունքներ կան, որոնք ես նվաճել եմ։ Գուցե շատերի համար դա այսպես, Ելենա Բորիսենկոն եւ այլն կամ ստեղ էլ է խաղում, ընդեղ էլ է խաղում։ Չէ, ես իհարկե միշտ որ փոքր էի, ասում էի, ես որ մեծանամ, չէ, ոչ թե մեծանամ, այլ այս բաները եթե կարողանամ անել եւ այդպեսին լինեմ, ես կլինեմ թաքովի։ Հետո մի պահ հասկացա, որ այն ամենը ինչ մտածում եմ, վաղուց արդեն հենց այդպես է, բայց դու ունես ուրիշ նպատակներ։ Եվ ինձ թվում է կյանքը դա այդ անվերջ ճանապարհն է, որ նպատակներդ միշտ պիտի լինեն արժևում լույսի նման ոնց որ դու գիտես, որ այնտեղ լույս կա, ու դու միշտ պետք է ձգտես եւ անես ավելին, քան նույնիսկ կարող ես։ Ըստ քեզ մարդը էվոլյուցիայի արդյունք թե Աստծո ստեղծագործություն։ Ես ավելի իհարկե ոչ էվոլյուցիայի կողմնակիցն եմ, ոչ էլ այսպես ուղղակի տենց Աստված պապիկի կողմնակիցն եմ։ Ես այսպես մամաս աստրոլոգ է, քույրս անտրոպոսոֆ է, այդ անտրոպոսովսկի ամեն ինչը ինձ համար Շտայներ եւ այլ այդ մոտեցումները շատ իմ համար ճիշտ ու հարազատ են։ Այդ մասին չեմ ուզում բարձրաձայնել, որովհետեւ դա անընդունելի եւ անհասկանալի է գրեթե 90%-ի համար։ Ինձ համար այսպես բացարձակ այլ ճանապարհ է։ Բայց իհարկե էվոլյուցիան չի։ Էվոլյուցիան չի։ Շատ լավ, լավ։ Ելենա, ես անսահման շնորհակալ եմ անկեղծ այսպիսի պիանո էտյուդի համար։ Մենք շատ հաճախ ունենք այսպիսի զրույցների կարիք քեզ նման անկեղծ մարդկանց հետ։ Անջան, ես էլ եմ շնորհակալ, գիտես որ քեզ շատ սիրում եմ, այսօր շատ գեղեցիկ ես, շատ գեղեցիկ շորիկ ես հագել, կանաչ, փիրուզագույն եւ այլն իմ սիրելի գույներն են, եւ ես հաճույք ստացա քեզ հետ շփվելով եւ ինձ թվում է հուսանք, որ հեռուստադիտողը նույնպես հաճույք կստանա մեր բլբլոցից։ Ես համոզված եմ, որ հաճույք կստանա։ Դե ինչ այսօրվա էտյուդը գծագրեցինք դերասանուհի Ելենա Բարիսենկոյի հետ, իսկ մենք կհանդիպենք։ Vivaro, Live Casino, Swift, Roulette։ Ձերքի մի քանի անշտապ շարժում եւ դու մոտ կլինես խեն տարագության։ Swift-իր հիմա ու խաղադրույք կատարելուն այլևս մի սպասիր։ Vivaro, խաղացեք հաճույքի համար։